Վայրը հանդիպեցի, մոտ մի 200 000 դոլար ու ավել էլի, այդպես BMW էր, սեմյորկա, լավ BMW, լավ սիրուն նոր երևում էր բոկ մեքենա, մտել էր էվակուատորի մեջ։ Արա ամեն դեպքում ինձ թվում է, էլի, ասենք օրինակ, թանկարժեք մեքենան պիտի ավելի զգույշ լինի, քան էժան մեքենան, որովհետև всё-таки դու ավելի շատ դողալու բան ունես, ու կյանքն էլ է տենց հետաքրքիր է։ Այն սեմյորկի մակարդակի տղեկ մեկ գնում են հենց անլվա, թե շաբաթը մեկ լողացող բան, տենց աղջիկներ են հանդիպում էվակուատորի մակարդակի, էլի։ Ու իրանք են փչանում արդյունքում, ասենք, եթե թանկարժեք մեքենան է փչանում, դա էվակուատորը ինչ փչանալու բան ունի։ Դե աղջիկներ կան, կարող ասենք, չգիտեմ, երկու տոպրակ Carrefour-ից առևտուր անես, հետդ քնեն, կարող ասենք, մի անգամ մի հատ տեղ տանես հանգստանալու ամռանը, հետդ մի կես տարի, մի տարի ապրեն։ Դրանք էվակուատորի մակարդակն են, կեղտոտ, շաբաթը մեկ լողացող բան, պատկերացնում եք, իսկ այս սեմյորկի վարորդը всё-таки պիտի ինքը ավելի զգույշ լինի, որովհետև ինքը ավելի շատ կորցնելու բան ունի, քան նա։